Հայաստանի համար հատկապես կարևոր է Լիտվայի հետաքրքրվածությունը արևելյան գործընկերության ծրագրի հանդեպ, որը այդ երկիրը որպես Եվրամիության ամենահաջողված պետություններից մեկը համարում է իր նախագահության առաջնահերթությունը։ Լիտվան կարևորում է արևելյան հարևանների գործակցությունը Եվրամիության հետ, և մենք անելու ենք հնարավորը արևելյան գործընկերության ծրագիրը նոր մակարդակի հասցնելու ուղղությամբ։ Կարծում եմ, Վիլնյուսյան գագաթնաժողովը նոր արդյունքներ կգրանցի։ Նոյեմբերին Վիլնյուսում նախանշված արևելյան գործընկերության երկրների ղեկավարների հանդիպումը, որի նախաձեռնողը հենց Լիտվան է։ Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Տրայան Հրիստեան հույս է հայտնում, որ գագաթաժողովը ծրագրի զգալի առաջընթաց կգրանցի։ Եվրամիությունը մեծ հույսեր է կապում Լիտվայի նախագահության հետ։ Վիլնյուսյան գագաթնաժողովը արևելյան գործընկերություն ծրագրում նոր մակարդակ գրանցելու հնարավորություն է։ Կարծում եմ, որ կստորագրվի ասոցացման պայմանագիրը, քանի որ վերջին ամիսներին Հայաստանն ու Եվրամիությունը զգալի առաջընթաց են գրանցել արևելյան գործընկերություն ծրագրի շրջանակում։ Լիտվայի արևելյան գործընկերություն ծրագրի հատուկ հանձնարարություններով դեսպան Վայդոտաս Վերբանել իր հերթին նշում է, որ արևելյան գործընկերության պետությունները ծրագրի զարգացման մեծ ցանկություն ունեն, ինչը ասոցացման պայմանագրի ստորագրումը իրականացնելու հույս է ներշնչում։ Թերեզա Գադայեվչյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։